Հայրս ասում էր, մեռնելուց չեմ վախենա։ Կվախենամ, որ թոռներիս էլ չեմ տեսնի։ Նա մեռավ կարոտն աչքերին, ու այդպես էլ չտեսավ իր թոռներին։ Էս ինձ զուլում դատարկվում է Հայաստանը։ Տնավեր դարձավում ողջ մի ազգ, թողնում են տուն, թողնում ծնող, թողնում օջախ, օթևան, չէ, ես չեմ գնա, ես կմնամ, չեմ հեռանա, ես իմ տանից, խեղճ ծնող, որ հիմա պիտի թոռներով տարված և շրջապատված փնթփնթա իր մեկի չարության, մյուսի անկարգ պահվածքի վրա, և պիտի ժպտա իր բարի մայրական քեզ միայն հատուկ հպարտ ժպիտով, երբ որ նկատի էր նրանց սուր միտքը, խելացիությունը և ամուր գրկեր ընդառաջ վազող քո անուշ մանկան։ Հիմա դու տխուրում մենակ նստած, ականջ ես դնում տան արձագանքող անխախտ լռությանն, նայում դիմացի հարևաներին երբեմն լիքը ուրախ տներին, որոնք դատարկվել ամայացել են, ծերերը վաղուց մահացել են, իսկ իրենց տներ շենացողները օտար երկրում հանգրվանում են, օտարացել են, փականերն են կախված շատների, երբեմնի ուրախ տներն այսօր մամրակալվել ու խարխլվել են, պատերն էլ կարծես կրացել են ու թեքվել մի կողմ, ժանգոտ կողպեքն ու սարդոստանը հիշեցնում է, որ անտեր է մնացել տունը հայրական, խանգարել, ինչի համար, փուլ եկավ երկնակամար, ով է խանգարում, իսկ հիմա ով, մենք մեզ, ով է մեղավոր, մենք, միայն մենք։ Սևակը ասում էր, գոնե մի հայ մնա թանգարանում, որ գոնե երգի դլեյաման, ես կմնամ, ես կերգեմ դլեյաման։ Բոլորի դարդը ես երգեցի, իսկ իմ դարդը ով կերգի։ Մի օր էլ ես մենակ կմնամ իմ տան մեջ, ու մի օր էլ ես կընկնեմ մահվան շեմին մենակ անտեր։ Բայց մեռնելուց ոչ մի հարազատ չի լինի կողքիս, ես դա գիտեմ։ Շուրջս կհավաքվեն հարևաներ, արդեն նրանց էլ չեմ տեսնի։ Գլխավերում կանգնած մարդիկ փակեն իմ աչքերը, աչքերիս առաջ կերևան բալիկներս, ու կիսաբաց աչքերիս արանքից այտերիս վրայով կգլորվեն արցունքներ, ու տեսնողները միմյանց կշշնջան, աչքը մնաց որդոց ճամփին։ Մեռնելուց ես չեմ վախենա, կվախենամ, որ երեխեքիս էլ չեմ տեսնի։